Ես գնում եմ ցուցերին, ամեն ինչ առնում եմ, գոռում եմ, խշում եմ։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք, քանի որ առաջիկայում նաև մեծ հանրահավաք էր։ Շաներ է սա, ես իմ գելնի թե չելնի, այ բալաջան, շաներ է սա, գեղացի է սա, հազիվ էլի։ Նախորդին Սուրբ Աննա եկեղեցու բակում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը ասաց, որ շարժման մարելու մասին չխոսեն եւ հորդորեց, որ յուրաքանչյուրը մասնակցի շարժմանը, որպիսի այն չմարի։ Այս արդի վարմլու լրատվականը հարցախույզի միջոցով փորձում է քաղաքացիներից պարզել, թե ինչ են կարծում այս մասին։ Արդյոք հնարավոր է շարժումը այդ կերպ մարել եւ արդյոք կմասնակցեն շարժմանը, որպիսի այն չմարի։ Բնականաբար կմասնակցեմ, որովհետև հայ առաքելական եկեղեցին ամենացել միակ կառույցը, որ ինչ-որ բան կարողանա փոխել երկրում, հույս ունենք, որ ինչ-որ բան կստացվի։ Չեմ միանա։ Չեմ միանա։ Ես ոչ մեկի կողմ չեմ միանա։ Ես բավարար դրանց չեմ մասնակցում։ Անպայման։ Անպայման։ Բիզնես փոշման կախված չի, ես արդեն շատ տարիքով արդեն ինձ որ ես դժվարտ եմ։ Ես բան կախվածան է։ Չէ, ես ոչ մի շարժման չեմ մասնակցում, չեմ էլ ուզում մասնակցում։ Ահ, իհարկե, անպայման։ Ինչ եք կարծում, կհաջողվի շարժումը, ինչ-որ բան կարծում։ Պետք է որ հաջողվի։ Ոչ։ Ոչ, աչիկ չէ։ Չէ, չեմ մասնակցի։ Ես իրենց հետ եմ, ճիշտ է, չեմ մասնակցում, բայց իրենց հետ եմ։ Առաջիկայում մեծ հանրահավաք է սպասում, դրան մասնակցելու եք։ Տեղյակ չեմ, չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Իգուցը, եթե ժամանակ լինի, հա։ Չէ, հակառակը, դրիվ հակառակը, սրբազաններ սրբազան չի։ Ես ամեն ինչ կանեմ, որ ես շարժումը մարի, որտեղ չեմ վստահում իրա։ Նիկոլ Փաշինյանը աշկից լույսը չի, բայց ելնելով իրանց կոչերից, իրանց մի խոսքով, չափազանց բացական վերաբերմունք ունեմ սրբազանի առաջնորդի նկատմամբ։ Այո։ Այո։ Իսկ առաջիկայում սպասվում է մեծ հանրահավաք, դրան էլ եք մասնակցելու։ Անպայման։ Ինչ սպասելիքներ ունեք։ Մեծ փոփոխություններ դեպի դրականը։ Չէ, չեմ մասնակցում։ Հանրահավաքից չգիտեմ ինչ սպասելիքներ ունեմ, բայց ամեն ինչ պետք է անել, որպեսզի այս ապիկար իշխանությունները մի օր առաջ շուտ հեռանան ստեղից։ Ոչ սրբազանին եմ լսում, ոչ իմ համար ավտարից էլ չեն փողոցում խոսողները։ Գիտեք ինչ, ես չեմ սիրում այդ տիպի միջոցառումներ, դժվար։ Ես չեմ մասնակցում ցույցերին։ Իսկ աջակցում եք այս շարժման։ Աջակցում եմ, ինչ որ լավ է մեր ժողովրդի համար, ես աջակցում եմ։ Ուղղակի չի ստացվում, ես երբեք չեմ մասնակցել։ Ակնկալիքս, որ վերջապես երկիրը ոտքի կանգնի, ես պարտվողական իրավիճակից հոգեբանությունից դուրս գանք ու առաջ գնանք, ոչ թե հետընթաց ու կորցնենք ամեն մի կիլոմետրը օրենցօր։ Ես չեմ մասնակցում, բայց նայում եմ, իհարկե, ոնց կստացվի Աստված մեր հետ։ Չգիտեմ, ես գնում եմ ցուցերին, ամեն ինչ առնում եմ, գոռում եմ, խշում եմ։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք, քանի որ առաջիկայում նաև մեծ հանրահավաք էր։ Շաներ է սա, ես իմ գելնի թե չելնի, այ բալաջան, շաներ է սա, գեղացի է սա, հազիվ էլի։ Ես ինքս եմ անձամբ եղել այդ շարժման ոգեկոչողը, երբ առաջ անգամ վարչապետը Տաուշի հատվածում սահմանազատման, ոչ թե սահմանակեցման, սահմանազատման հարց բարձրացրեց, ես միանգամից ժողովրդական ապստամբություն բարձրացնելու հարց բարձրացրեցի, նպատակը այդ սահմանազատման դավաճանությունը չեղարկելն էր։ Ես ցանկացած շարժման կողմ եմ, նկատի ունենալով քայլելը, վազելը, հասկացաք ինձ, այնքան շարժումներ ենք տեսել, որ կարող միայն հաջողություն և լավ ապագա ցանկանալ հայ ժողովրդին։ Ես չեմ մասնակցում, չեմ էլ գտնում, որ պետք է մասնակցել։ Իհարկե, ինչքան որ ժամանակ ունեմ, կմասնակցեմ ու մասնակցում եմ, անպայման։ Նաև նշել է, որ առաջիկայում հանրահավաք է սպասվում, մեծ հանրահավաք, ինչ սպասելիքներ ունեք դուք այդ հանրահավաքից։ Լավ, սպասումներս մեծ է, եթե մեր ժողովրդը խելացի գտնվի, և գիտակից, ինձ թվում է ամեն ինչ կփոխվի դեպի լավը։ Ես հույս ունեմ, որ այդպես էլ կլինի։ Ավելի լավ է, որ մարի։ Շարժումը մարի։ Ինչի համար է մարի շարժումը։ Որովհետև ճիշտ շարժում չի։ Ոչ։ Մարի։
համարի։ Ես իրան Վարշե չեմ էլ հետևում, ինքը որպես ազգնավորություն գոյություն չունի, չգիտեմ ինչ կապիկություն անի։ Հա, առաջին Աստված, ասում եմ։ Իհարկե ես դեմ չեմ այդ շարժմանը։ Հա, որտեղ պետք է արդար պայքարել մեր ազգի, մեր պետականության համար։ Համար ես կողմնակից եմ։ Չեմ կարծում, որ չի մարի, սա շարժում չի, սա ոնց որ շոու լինի։ Ու չեմ կարծում, որ ինքը շարունակություն կունենա, շատ շուտ կմարի, մասնակցես թե չմասնակցես, ես այդ կարծիքին եմ։ Չէ, ոչ, ես չեմ մասնակցի, ես համարում եմ, որ դա իմ պետականության դեմ է։ Մենք միակարծիք ենք։